առաջարկում է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամներից 3-ի առաջադրման իրավունքը վերապահել խորհրդարանական ընդդիմության։ Ոչ չէ, այս 3 տեխնատուին մենք այս պահին ունենք 2 ընդդիմադիր խմբակցություն, ինչպես են նրանք ներկայացվելու 2 անդամին ներկայացնելու Լուսավոր Հայաստանը մեկին դուք, թե լինելու է հակառակը։ Համարում եմ, որ նախագիծը այս կարգավորումներով հնարավոր չեն ցունել, եւ ին վերաբերմունքը բացասական է այս նախագծին, կոչեմ անում նաեւ հանձնաժողովի անդամներին դեմոկրատիկել այս նախագծին։ Ամեն դեպքում այս իսկ ինչ վերաբերում է լրացումներին, պարոն Բագրատյան, կարաջարկեի, բայց նոր նախագիծ է դուրս գալի, դգալ ընդհանրը մեկ նախադասության վրա պետք է գրվի 0-ից նոր նախագիծ։ Որ ասում եք, ինչի՞ պետք է 3 հրնակ լուսավորը դուք, քան 2-սնակ ասում եք, դա դարձավ իշխանության չվերաբերող հարցը, դիվությունը կորոշի, կարող 12 անդամ առաջադրի, ասենք 6-ը մենք առաջադրենք 6 լուսավոր, ազգային ժողովը կընտրի դրա մեջ լավագույնների։ Ինչ համամասն դա ձեր կարծեմ իշխանության դիմություն չի, ազգային ժողովը կորոշի։ Կարծում եմ լիարժեք օրենք է, ես գտնում եմ, որ այս տեսքով պետք է ընդունվի ազգային ժողովի կողմից։ Մենք ցանկանում ենք վերահսկել հենց նույն տնտեսական մրցակցության ազգային ժողովի աշխատանքը այն պարզապատճառով, որ հնարավոր է որ շատ գործարարներ, գործարար ավանդույթի համաձայն փորձեն տանիք գտնել իշխանության տարբեր մարմիններում, եւ մենք կարող ենք, հասարակությունը կարող է դիտարկել, որ այս գործարարները պաշտպանված են իշխանության կողմից, տնտեսական մրցակցության հանձնաժողովում ունենալով ընդդիմության ներկայացուցիչներ կարող են հարաբերել այդ կասկածները, որովհետեւ կոնկրետ մեր կողմից առաջադրված անդամի առաջ ես խնդիր եմ դնելու, որ եթե իշխանությունը նայում է այս բիզնեսմենների աշխատողները, քննարկում է պայմանական ասած որոշակի ոչ իշխանական գործունեության աշխատող գործարարների վարկագիծը, մենք էլ առաջարկել ենք հատուկ քննարկել իշխանության տանիքի տակ թվացը ձևակերպենք գործող բիզնեսմենների գործունեության տանիքների եւ այլն։ Մենք ձևավորում ենք ինքնավար մարմիններ, եթե մենք այս պայծառությամբ դեռ մտավախություններ ունենք, որ կարող է այս կամ այն գործարարը փորձի թաքնվի տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի այս կամ այն տանիքի ներքո, ապա մենք այլ լուծումներ պետք է փնտրենք, սա օրինագծի խնդիրը չի։ Այդուհանդերձ ես թեև տեսա նաև աշխատակազմի եզրակացությունը, բայց պետք է ասեմ, որ իրոք ձեր նախագիծը, որը իրանք ունի գոյության, բայց իրոք պետք է համալրվի եւ այլ օրենքներով փոփոխություն պետք է կատարվի, հակառակ դեպքում ինքը պարզապես հնարավորություն չունենա իրագործվել։